ամենամոտիկ հարաբերություններն են ունեցել, որ որևիցե մեկը այս աշխարհում տես մարդ գոյություն ունի, նույնիսկ իրանց բարեկամներից, երկուսի էլ, համ Սերժ Սարգսյանի, համ Մամել Գրիգորյանի, նույնիսկ ընտանիքի անդամները, թե Սերժ Սարգսյանի, թե Մամել Գրիգորյանի, իրավունք չունեն խառնվեն իրանց հարաբերությունների մեջ։ Այդքան իրանք իրար հետ մոտ են եղել։ Մամել Գրիգորյանի համար այդ նույն ձևի մոտ եղել է մեկ էլ Վազգեն Սարգսյանը։ Ու այդ երկուսը իրար հետ շատ մոտ են եղել։ Ու հիմա նամանավանդ որ մարդիկ են փորձում մուտիտներ գցեն այս Սերժ Սարգսյանի ու Մանվել Գրիգորյանի արանքը, որոնք որ այն ժամանակ Մանվելին ինչ ասես ասել են, Մանվելի թաղմանն էլ չեն եկել, Մանվելի պանիխիդային էլ չեն եկել, մինչև հիմա գերեզմաններն էլ չեն գնացել։ Այդ մարդիկ հիմա ուզում են մուտիտ գցեն Սերժ Սարգսյանի ու Մանվել Գրիգորյանի արանքը։ Լուսինե ջան, հանրապետականներին հարցրեք, որ ամենայինց առաջ օրը, որ Մանվել Գրիգորյանի գլխին այդ ամեն ինչը սարքին, իրանց նեղ կրուգերում Սերժ Սարգսյանը ինչ ասի իրանց։ Այդ նույն կարծիքն է ասել, ոնց որ այն ուսանողներին, ուսանողները որ հարց տվին, կհիշեք, այս վերջերս մի ամիս առաջ Էդգար Էլբակյանի հայկական համալսարանում։ Այ ապրեք, այ այդ նույն ձևի պատասխանել 18 թվին։